Է արդեն։ Ապրիլին ստեղծված հանձնաժողովի նիստերին անդամ եք կամ Անդամ, անդամ։ Շատ լավ, կպատմեք վերջին անգամ երբ եք հանդիպել, ընդհանրապես ինչ հույսեր կան, ինչ են ձեզ ասել իշխանության հետ պատկան մարմինները, այսպես ասեմ, հատկապես ԱԱԾ-ի մեր վերջին հանդիպման ժամանակ ժամկետը հիշեցիք ու բովանդակությունը։ Եվ որևէ նշույլ կա հույսի կամ որևէ քայլ անում են այդ ուղղությամբ, թե դա օրինակ հայ-ադրբեջանական խաղաղության համատեքստում է, երբ որ լինի այդ խոստացած խաղաղությունը, այն ժամանակ էլ այդ հարցերը կլուծվեն։ Ինչ են ասում ձեզ, ինչ նորություն եք տալիս։ Շնորհակալություն հարցի համար։ Դուք ճիշտ եք ասում, ես հանդիսանում եմ անհետ կորածների գերատեսչության անդամ, մասնակցում եմ նիստերին, նիստերի շրջանակում Աբազյանի ժամանակվանից սկսած որոշակի հաջողություններ մեր բարձրաձայնած մենք գրանցել ենք, ընդհուպ մինչև տուժողի կարգավիճակ ԴՆԿ ունեցողների վերաբերյալ քննություն նշանակելը, տենց հարցերի բանով մենք զբաղվել ենք։ Աբազյանի փոխվելուց հետո երկու նիստ ա եղել, կոնկրետ որ ասեմ, ինչ-որ փոփոխություն այդ ընթացքում կա, չկա, միակ փոփոխությունը, որ հանձնաժողովները դրսի, մեկ էլ ներսի իրար հետ համագործակցում են ու այո, այո, ու ոնց որ հույս ա առաջացել, որ ինչ որ մի փուլում կարող է գան համաձայնության, որ վերսկսվի այդ աշխատանքները, որոնողական, թե նույնականացման, թե մնացած։ Մենք էլ հույսով ենք, որ Աստված տա, մենք էլ ողջ երեխեք կգտնենք։ Ահա, որ ասում են, ինչ ժամանակահատվածի մասն է խոսքը, օրինակ Անդրանիկ Սիմոնյանը, ԱԱԾ պետը, որ մասնակցում է Դե, գիտեք ինչ, գիտեք ինչ, դա ես էլ եմ հասկանում, դուք էլ ժամանակը մասին ոչ մեկ էս պահին չի կարա ոչ մի բան ասի, դրա մեջ այդ մտնելը մի քիչ անշնորհակալ գործ կլինի, էլի։ Բանակցություն ա գնում, հələ հանդիպումներ իրար մեջ, տես, դաժե բաներ կա, որ անդամ լինելով մենք էլ տեղյակ չենք, մեզ էլ չեն ասում, որտեղ գաղտնիություն ա պարունակում, իսկ ես այդ գաղտնիության բանը չունեմ, достуպը չունեմ։ Այսինքն կատարյալ անորոշություն է անհետ կորածների հարցերով։ Ծնողների համար կարելի ասել այդ անորոշությունը կա, հենց այդ նպատակով էլ այսօր այս ասոցիացիան որ բացվում ա, որպեսզի մենք էլ ինչ-որ մի գործողությունով, ինչ-որ մի արարքով կարողանանք առաջընթաց գրանցել ու ֆիզիկական անձից դառնանք իրավաբանական անձ ու մեր հնարավորությունները շատանա։ Ես չեմ կարող հասարակական կազմակերպություն, ինքներդ նամակներ գրեք, հա, մենք արդեն անում ենք, բոլորովին վերջերս ես բովանդակային մեր տեսակետը զեկույցով ուղարկել եմ ՄԱԿ-ի բռնի անհետացումների կոմիտե, կստացի բանի մեջ էլ, հեսա կարդամ։ Արձագանք կա։ Բանի մեջ հայտնված է այս պահին, բռնի անհետացումների հարցերով ՄԱԿ-ի կոմիտեի կայքի էջում կա Հայաստանին նվիրված բաժնում, զեկույցը կա ու սեպտեմբեր ամսի մեջ պետք է կոնֆերանս լինի այդ համատեքստում, ես պետք է մասնակցեմ այդ կոնֆերանսին։ Մեր ասոցիացիայի կարևորությունը որտեղ ա, որ մենք կարող ենք մեր կարծիքը առանց քաղաքական ինչ-որ բաների արտահայտվենք։ Մենք ինչ ենք մտածում, ինչ ենք զգում, կարող ա, ոնց որ դուք ասեցիք, հանձնաժողովները ինչ-որ քաղաքական զգուշություն պաշտպանեն, բայց մենք այդ բանի ժամանակ անպայման կխոսանք այն, ինչ որ մենք ենք մտածում ու ինչ մենք զգում ենք։ Իսկ մի ճշտում էլ անեմ, դուք հանձնաժողով դրա համար ստեղծեցիք, թե օրինակ կարծում եք իշխանությունը բավարար քայլեր չի անում ձեր խնդիրները լուծելու ուղղությամբ, Ներողություն, հանձնաժողով, թե հասարակական կազմակերպություն։ Կազմակերպություն, ներողություն։ Այսինքն դուք այդ քայլին անցաք, որովհետև դուք բավարար քայլեր չտեսաք պատասխանատու մարմիններից։ Գիտեք ինչ, ձեզ սենց պատասխանեմ ես։ Ձեզ գոհացնում են, ինչ անում ու ասում են իշխանությունները։ Ես հեսա խոսեմ դրա մասին։ Մենք անհետ կորածի ծնողներս մինչև չտեսնենք երեխեքի հարցերի պարզաբանումը, անկախ ամեն ինչից դժգոհ ենք լինելու։ Բայց եթե նստենք, սկսենք դժգոհել, սաղ կյանքներս կարող է դժգոհենք ու տենց։ Դրա համար մենք որոշեցինք այն Ձեդի ռեպկա է, հայերեն ոնց կլինի, պապն ու շաղկամը։ Այն մկան ուժն էլ գործին օգուտ է։ Մենք որոշում ենք, որ ինչ որ մի բանով օգուտ տալով, որովհետև ինչ ուզում ա ալնի, այդ հարցը լուծվելու է իշխանության միջոցով։ Եթե մենք ինչ էլ հասնենք, պետք է ինչ որ միջոցով իրանց աջակցությունը ըլնի։ Դրա համար մենք, որ ասեցի, խթանելու ենք անպայման, մենք աշխատելու ենք, որ մեր բանակցությունները իշխանության հետ նենց ստացվի, որ աշխատանք դառնա, ոչ թե պայքար, կամ բոլոր մնացածին։ Մենք այս պահին հանրության մասին էլ խոսացի, հանրության բոլորի աջակցությունն էլ մենք ունենք։ Հեսա մի քիչ այդպես էլի կխոսամ, օգոստոսի 30-ը միջազգային անհետ կորածների օրն է, մենք միջոցառում ենք կազմակերպել, դրա մասին եք խոսամ։ Մինչև մարդկանց հետ չես շփվում, չես խոսում, մտածում ես անտարբեր են, բայց այս միջոցառման շրջանակներում ումը ոնց դիմում ենք, պատրաստակամությունով աջակցում, այսինքն իմ կարծիքն է այս պահին, որ հանրությունը ոչ թե անտարբեր, այլ ինքը չգիտի ինչով օգտակար լինի։ Ես տենց եմ այս պահին մտածում, որտեվ այն պահը, որ առաջարկություն ենք անում մարդկանց, որ այս նպատակով անհետ կորածների ուզում ենք ինչ-որ մի քայլ անել, բոլորը պատրաստակամությունով կանգնած են, ուզում են օգտակար լինել։ Ես հիշում եմ, դուք մի շարք բողոքի ակցիաներ եք իրականացրել, փողոց եք փակել, կառավարության շենքի դեմ եք ակցիաներ իրականացրել։ Վերջին անգամ էլ, եթե չեմ սխալվում, ասում էիք, որ Հակարի կամուրջ եք գնալու, պահում էիք իշխանություններին, ասում էիք, որ անհապաղ պետք է այս հարցին որևէ լուծում տրվի։ Դրանից հետո որևէ արձագանք եղավ, հանդիպումներ, Երևի դուք ուշադիր չեք ելել, դրանից հետո մի քանի մի տասնյակ ծնողներով ԱԱՑ-ի տնօրենի հետ հանդիպում ունեցան, պայմանավորվածություններ ձեռք բերվեց։ Այդ պայմանավորվածությունը էլ ընթացքի մեջ է, էլի հանդիպում պիտի լինի, մենք մեր ճանապարհային քարտեզը, մեր պատկերացած աշխատանքները, ինչի մասին որ խոսում է, իրանց հետ պետք է քննարկենք ու հասկանանք, իրանք համաձայն են դրան թե չէ, նույն ձևի մենք ուղղորդվելու ենք թե չէ, նոր հետո արդեն եթե հասկանանք, որ ծայրահեղության պետք է գնանք, մենք ամեն քայլ էլ պատրաստ ենք ծայրահեղության գնալու համար, բայց էլի եմ կրկնում, քանի կա ինչ որ մի հատ հույս, որ աշխատանքների արդյունքում կարող ենք հասնել նպատակին, իհարկե ես չեմ ուզի ոչ մի ծնող ծայրահեղության դիմի։ Դրա համար իմ կարծիքը, չգիտեմ ինչքան կհամբերենք, բայց կարելի է համբերատար աշխատանք տանել մինչև հասցնենք նպատակին։ Որովհետև Ժողովուրդ ջան, 6 տարի անցավ, Արամը արդեն 30 տարի է, եթե ես բողոքեմ այս իշխանությունից, Արամը պետք է բողոքի 4 իշխանությունից իրար հետ։ Իսկ բողոքը ինձ թվում է մեզ ոչ մի տեղ չի տանի, ավելի լավ է սկսենք մտածել ինչ անենք, որ համատեղ ուժերով այդ երեխեքի ճակատագրերը պարզենք։ Նու երեխայի ասում ես, մեր երեխեն է կորած, բայց կան տարիքով մարդիկ են, էլի տենց ստացվում է մեր մոտ, զինվորների, անհետ կորածների հարցերը լուծենք։ Էս էլ ձեր հարցը։ Լավ, այսինքն ասոցիացիան չի փոխարինում ակցիաներին, դուք էլի կանեք ակցիաներ, էլի մենք ճնշում գործադրել հայ իշխանությունների վրա, չեք բավարարվի սրանով, Նայեք, ասեմ, Ժողովուրդ ջան, մենք ասոցիացիան կազմելով, մենք չենք փոխվում, մեր երեխեքի որոնողական աշխատանքները, մեր երեխեքի գրկելու ցանկությունը մեր մեջ չի փոխվում։ Մենք ուղղակի ասոցիացիան ինչով է լավ, որ համատեղ խորհուրդով ենք որոշում ինչ անենք, ոչ թե հավաքվում ենք ու ով ինչ ուզենա, դուք նկատած կլինեք, էլի հավաքի ժամանակ ծնողները տարբեր բաներ են, իսկ ասոցիացիայի շրջանակներում արդեն որոշված կոնկրետ գործողություններ, բայց էլի եմ կրկնում, եթե մի պահ կա, որ հասկանանք ինչ որ մեկը խոչընդոտում է, մենք հասնենք մեր նպատակին, դու չգիտեմ, ուշադիր եղել եք, ես 23 թվականին 20 օր էլ հացադուլ եմ նստած եղել։ Էլի պատրաստ ենք, ամեն ինչի պատրաստ ենք, մենք չենք կարա մոռանանք այն երեխեքին, ով որ այսօր չկա։ Մեզի հարկավոր է հասկանանք, այս հանրապետության մեջ, Սփյուռքում, չգիտեմ, ով պատրաստ է այս երեխեքի համար ինչ որ մի քայլ անելու, մենք իրանց հետ քայլելու ենք։ Ով